Բարի առավոտ, սիրելի հեռուստադիտողներ, առաջին ծրագիրը սկսված է։ Սիրով ու ջերմությամբ ձեզ ասում ենք բարի լույս, հուսով ենք միացել եք առաջին ծրագրին, այսօր հետաքրքիր է լինելու, ինչպես մեր բոլոր մյուս եթերներն է հետաքրքիր եւ թեժ, ինչպես նաեւ չենք մոռանում, որ այսօր երկու շաբթի է, ամենադժվար օրերից մեկը բոլոր աշխատող մարդկանց համար։ Բարի առավոտ, սիրելի գործընկեր։ Բարի առավոտ։ Բարի լույս, բարի լույս նաեւ մեր սիրելի հեռուստադիտողին եւ ազդարելով առաջին ծրագրի մեկնարկը, պետք է նշենք, որ առաջիկա ժամերին ապահովելու ենք հեռուստաընթացքի բազմաշերտ հեղեղը։ Էներգալություն եւ խարիզմատիկ հյուրերի հետ բացահայտելու ենք արդի ու հետաքրքրական թեմաների դիտանկյունները։ Բարի լույս, Ադրինե։ Բարի առավոտ, սիրելիներս, բարի առավոտ նաեւ մեր շատ սիրելի հեռուստադիտողին։ Սիրելիներս, արթնացեք, միացեք առաջին ծրագրին։ Մենք էլի պատրաստում ենք ձեզ հետաքրքիր զրույցներով հեղեղել եւ իհարկե ես էլ իմ կողմից կառաջարկեմ օրվա բաղադրատոմսը։ Դե ինչ պահպանելով օրվա խորհուրդը, ինչպես միշտ նշենք, որ այսօր ֆրանսիացի հանրահայտ կոմպոզիտոր Ժորժ Բիզեի ծննդյան տարեդարձն է։ Բիզեի ստեղծագործությունները օպերային ռեալիզմի գագաթնակետն են ֆրանսիական երաժշտության մեջ։ Բիզեն գրել է մոտ 20 օպերա, որոնցից մի քանիսը անավարտ են։ Դրանցից են Դոն Պրոկոպիո, Իվան Ահեղը եւ այլն, եւ 3 օպերետ։ Նրա ռեալիզմի միտումները առավել ցայտուն են երևում իր մեկ գործողությամբ Ջամիլե օպերայում եւ Ալֆոնս Դոդեի Արլեզյանուին դրամայի համար գրած երաժշտության մեջ։ Դեռևս 1880 թվականին Չայկովսկին կանխատեսել էր, որ Բիզեի Կարմեն օպերան դառնալու է աշխարհում ամենաճանաչված ու ամենասիրելի օպերաներից մեկը։ Այն Հայաստանում բեմադրվել է առաջին անգամ 1924 թվականին եւ 1934 թվականին Երևանի օպերայի եւ բալետի թատրոններում։ Բիզեի Կարմեն օպերան 19-րդ դարի ռեալիստական օպերային արվեստի գլուխգործոցներից է։ Նրա երաժշտությունը հագեցած է զորեղ դրամատիզմով, արտահայտիչ մեղեդայնությամբ, հստակ գործիքավորումով։ Եկեք այս պահին վայելենք Բիզեի Կարմեն օպերայի բալետային բեմադրությունը ու շարունակենք եթերը։ Այո, բոլոր ժամանակների ամենագեղեցիկ բալետային ներկայացումը Կարմենը, Բիզեի Կարմենը, հրաշալի կատարում եւ ամենակրքոտ կատարումներից մեկը։ Ես ներուս եմ փնտրում, բայց հենց այս ընթացքում հարցում եմ Ադրինե, ասում եի, դու պարել ես Կարմեն, եւ նա այսպես, ոչ, ես չեմ պարել, բայց ես համոզացա, որ դու լիցիալական կերպով կներկայացնեիր։ Այո, եթե հնարավորությունն ձեռնվեր, բնականաբար շատ իդեալական ձևով, բայց ցավոք սրտի շատ չի բեմադրվել, հաճախակի չի նորացվել բեմադրությունը Կարմեն, բեմադրությունը Հայաստանի օպերային թատրոնում, եւ շատ չի ներկայացվել։ Մենք հաճախակի մշտապես ունեցել ենք Ռիզելը, ունեցել ենք Սպարտակ, ունեցել ենք Գայանե, ունեցել ենք իմ ժամանակների ամենատարածված շուկունչիկը Չայկովսկու, որը խելագարության հասցնելու աստիճան գեղեցիկ ներկայացում է բալետային, եւ ես եթե հնարավորություն կլինի երկու բառով ուղղակի կպատմեմ, ես շուկունչիկի մեջ կատարում էի տիկնիկի դերակատարումը եւ ամանորյա տոներին մշտապես ներկայացումներ էին ունենում, եւ այդ հատվածը ամանորին ներկայացնում եմ ես տիկնիկի հատվածը։ Մեկ օր կանգնեցի բեմի վրա, որ պետք է սկսվեր իմ արդեն համարը, եւ համազգեստը սկազմված էր երկու մասից, այն լողազգեստի նման հագուստը եւ իր վրայից այն գեղեցիկ տիկնիկի շորը, պաչկան, այո։ Դա հակնվում էր մեկ կերիկի օգնությամբ։ Շատ, չգիտեմ, հակել էի ու սենց հանգիստ էի, որ ամեն բան շատ լավ է։ Եկա կանգնեցի բեմի վրա իմ դիրքով ու հենց ուզում էի սկսեի, հանկարծակի դա բացվեց, պաչկան բացվեց եւ ընկավ բեմի վրա։ Իսկ մեզ մշտապես սովորեցում էին, որ ինչ իրավիճակ է լինի, մենք իրավունք չունենք շեղվելու։ Հագուստդ կընկնի, չգիտեմ, մազերդ կթափվի, կամ պոանտներդ կպոկվեն, դու պետք է շարունակես քո աշխատանքը։ Եվ այնպես ստացվեց, որ ես այդ կիսաշրջազգեստը ընկավ հագեցս, բայց ես շարունակեցի մինչև վերջ պարեցի, ու մեր մտերիմներից մեկը դահլիճում նստած էր, լսել է, որ դիմացի շարքում նստած երեխան մորը հարցրել է, որ մամա, բա շորը ընկավ, էս ինչ եղավ։ Մայրիկը ասել էր, բալես, էս գերմանական տիկնիկա, այդպես ալին ու շուրակ։ Ադրին, ես վստահ կարող եմ արձանագրել, որ սա խոսում է պրոֆեսիոնալիզմի մասին, որովհետև այն պարարվեստի մարդիկ, ովքեր որ զբաղվում են պարով, գիտեն, որ առհասարակ բեմում, եթե ինչ-որ մի բան նույնիսկ
Ինձ հետ էլ դեպք է պատահել, երբ երաժշտությունը, այո, անջատվել է, եւ մենք ուղակի մեր երաժշտական, այո, հենց այդպես ենք շարունակել, ու այնպես չէր, որ մենք ընդամենը 3 հոգով ենք, 4 հոգով ենք, մենք 25 հոգով ենք, եւ ես կարծում եմ, որ դա նաեւ ուսուցիչներից էլ է գալիս, հենց իրենց պրոֆեսիոնալիզմը, որը փոխանցվում է նաեւ մեզ։ Այո, քո լսողությամբ, քո հաշվարկներով դու պետք է շարունակես, եւ եթե այդպես չլինի, դա չի լինի բարձրակարգ արվեստ։ Այդ արվեստի, բալետային արվեստի մեծ գրավականը հենց պրոֆեսիոնալիզմն է, որ ոչ մի բանի հետ չես փոխարինի, այն կարգ ու կանոնը, այն զգուշությունը, որ պետք է մանկուց քեզ սովորեցնում են, հենց այդպես էլ շարունակում է մտնում, ասես արյանդ մեջ է մտնում եւ այդպես շարունակում։ Բայց եւ այնպես բիզեի ավանդն իսկապես հզոր է, գործնանման ու հենց նման խոսուն ստեղծագործություններն են, որ մեծամեծներին հիշատակը հավերժացնում են ու հավերժեն պահում։ Սիրելի գործընկերներ, պարային թեմայից անցում կատարենք դեպի խոհանոցային հատված, բայց ոչ այնտեղի խոհանոցային հատված։ Այսօր հոկտեմբերի 25-ը գիտեք ինչ օր է նշվում։ Պաստայի համաշխարհային օրն է։ Այո, ես չգիտեմ, այսօր մենք պաստայի օգնությամբ ինչ-որ մի բան պատրաստել ենք, թե ոչ։ Ես առանձնապես չեմ պլանավորել պաստա որևիցե ուտեստ, բայց այսօրվա մեր ուտեստը այնպիսին է, որ կողքից որպես հավելում, որպես խավարտ կարող ենք ներկայացնել նաև պաստա, եւ ես մեծ սիրով կանեմ դա։ Այո, պաստայի մասին կխոսենք արդեն մեր երկրորդ հատվածում խոհանոցում, այնպես որ մնացեք առաջին ծրագրի ուղիղ եթերում, մեզ մոտ շատ հետաքրքիր է լինելու, բայց այս զանգերը մեզ հուշում են, որ պիտի տեղափոխվենք այսօր լրատվական, ծանոթանանք թարմ լրահոսին, լինենք տեղեկացված, վերադառնանք եւ շարունակենք առաջին ծրագիրը։ Դե ինչ, առաջին ծրագիրը շարունակում է իր ընթացքը։ Եվ այսպես, օրեր անց բեմ կբարձրանա Էրիկ Էմանուել Շմիթի Օսկարը եւ Վարդագույն Տիկինը ստեղծագործության կամերային ձևաչափով եւ հեքիաթային մոտիվներով համանուն ներկայացումը։ Բեմադրիչը Սամսոն Մովսեսյանն է, դերասանական կազմում են Ներսես Ավետիսյանը, Անի Խաչիկյանը, Լիանա Նիկողոսյանը, Լուսինե Կոստանյանը եւ Մինա Սասերյանը։ Այժմ դիտենք հատուկ ռեպորտաժ ներկայացման մասին, որից հետո շարունակենք եթերը։ Իմանուն Օսկար, ես 10 տարեկան եմ եւ հաջողացրել եմ հրկիզել մեր կատվին, շանը ու ամբողջ տունը։ Եթե չեմ սխալվում, խորովեցի ոսկե ձկնիկներին։ Եվ ես քեզ գրում եմ առաջին անգամ, որովհետև անցյալում բացարձակ ժամանակ չունեի դպրոցի պատճառով։ Էրիկ Էմանուել Շմիթի Օսկարը եւ Վարդագույն Տիկինը ստեղծագործության մոտիվներով համանուն ներկայացումն է բեմում։ Մաքսիմալ լիարժեք ապրելու մասին է այս ներկայացումը։ Ռեժիսոր Սամսոն Մովսիսյանն այն բեմադրել է, որ մեծահասակներին ապրելու հեքիաթը հիշեցնել կարողանա։ Կյանքի միակ լուծումը ապրելն է, ու ցանկացած իրավիճակում, ու երբ որ նույնիսկ շատ ծանր է քեզ թվում ամեն ինչ, ու թվում է երկ չկա, իրական պետք չի խորել բացասական բաների մասին, որտեվ դրանք մեկա ուղեկցելու են մեզ։ Մի խոսքով, հիվանդանոց հրաշալի տեղ է, եթե դու լավ հիվանդ ես, սակայն ես արդեն լավ հիվանդ չեմ։ Այն բանից հետո, երբ ինձ ոսկրուղեղի փող պատրաստում արեցին, ես զգում եմ, որ այլևս հաճելի չեմ նրանց։ Այսօր առավոտյան, երբ բժիշկ Դյուսելդորֆը զննում էր ինձ, Մահացու հիվանդ 10 տարեկան հերոսի աչքերով է կյանքն ուրվագծվում այս ներկայացման մեջ։ Հեղինակը փոքրիկ Օսկարի օրինակով ամեն վայրկյան ապրելու, ժամանակը չկորցնելու, ամեն օր աշխարհին նոր աչքերով նայելու անհրաժեշտությունն է մատնացույցանում ու հիշեցնում է, որ կյանքը պետք է ընդունել այնպես, ինչպես որ կա։ Ինչու ոչ ոքի զուգակի չի ասում, որ ես նայեմ։ Այս խոսքերից Բեգոն հասեց խնդրասար, ինչպես եւ բոլոր ուրիշներ այստեղ հիվանդանոցում։ Եթե դու այստեղ արտաբերում ես մահվարը, քեզ ոչինչ չի լսում։ Մի քիչ բարդել է խոսել այդ մետամորֆոզի մասին, հա, որ օրինակ ես ասեմ, հիմա ես դարձել եմ 10 տարեկան քաղցկեղով հիվանդ երեխա, չգիտեմ իմ մտքերում։ Մոտեցումն էլ է մի քիչ ուրիշ, մի քիչ բրեխտեն, ոչ կա, մի քիչ դասական, բայց կարծում եմ, որ այն ինչ որ ստացվել է, հետաքրքիր բան է դարձել ու շատ անկեղծ։ Ինձ հետաքրքիր է, ինքը նստվածք է թողնում դերասանի վրա, որը իրականում լավ նստվածք է, թվում է բարդ է եւ ծանր է, բայց իր ասելիքը այնքան կարեւոր է, ես կարծում եմ, մանավանդ մեր օրերում հասկանալ, որ կյանքը պետք է ապրել եւ չպետք է ընդհատ նստել ու վախենալ, բա որ էսպես լինի, բա որ մեռնեմ, բա որ սենց լինեմ, բա եթե այդպես անընդհատ մենք մտածենք, մենք ուղակի չենք ապրի, իսկ կյանքը մեկն է։ Այսօր առավոտյան բժիշկ Դյուսելդորֆը ծնողներից ասաց, որ ես պիտի մեռնեմ, իսկ նրանք վախկոտի պես փոչի կոծկելու փախան։
ատում եմ նրանց։ Տեքստերն ու տեսարաններն էմոցիոնալ են, բայց կյանքի ծանրության մասին այստեղ միայն թեթևությամբ։ Օսկարի ստեղծագործական հումորները ներկայացման մեջ պահպանվել են, Շմիթի ծրագիրը նույնպես։ Այ մենք փորձել ենք ուղղակի տեսարաններով ստանալ այդ անցումները, ոնց որ իր մոտ ինքը այդպեսի բան ունի, որ ամենալուրջ տեսարանից առաջ միշտ ամենաթեթև բաների մասին է խոսում, հետո սենց մի փոքր ֆրազով անդրադառնում շատ լուրջ հարցերի։ Իմպրովիզները բնականաբար լինելու են ու պիտի լինեն, այդ այսինքն շատ քաղցր մի հատ գույներից մեկն է թատրոնի ու դերասանի, բայց որպես այդպեսին հինքային առումով պիեսից չենք շեղվել, Շմիթը պիտի որ գող լինի։ Երբ որ սկսում ենք, ես ռեժիսորին նախապես ասացի պատրաստել եմ, ես լիքը կլացեմ ուզում, հետո մենք իրան կհավաքենք, կստանանք։ Դուք միշտ եք դա եք աշխատել։ Ոչ։ Իսկ ինչով եք զբաղվում։ Որ ասեմ, չես ավարտել։ Ու շամարտով։ Գեչով։ Ու այդ թեթևությունը չի նշանակում թեթև վերաբերվել թեմային։ Այդ թեթևությունը ավելի խորություն է տալիս թեմային ու ավելի կարծում հանդիսատեսներ սենց ավելի լավ կընկալի, քան եթե մենք ծանրացնեինք ու սկսենք լուրջ ինչ-որ բաների մասին խոսել։ Աշխատանքների ընթացքում հենց ամենասկզբից, երբ որ դեռ միայն չիտկաներն էին, ընթերցումները ու տեքստին նոր-նոր ծանոթանում էինք, շատ ծանր էր, անընդհատ հուզվում էինք, բայց միևնույն ժամանակ մեր առջև խնդիր էր դրված այդ ծանրությունը չտալ նույն ծանրությամբ, ոնց որ ինքը կա, որովհետև խնդիրը դրված է հենց թեթև նայելուն այդ ամեն ինչին, թեթև ոչ թե թեթև սոլիկ, ոչ թե պարզունակ, այլ բաց, գրկաբաց ու հենց այնպիսին, ինչպիսին, որ կյանքը է, ուղղակի պետք է դա ընդունել, որպեսզի կարողանաս ապրել։ Ներկայացման մեջ ընդգրկվել են դերասաններ տարբեր թատրոններից, զբաղված են Ներսես Ավետիսյանը, Անի Խաչիկյանը, Լուսինե Կոստանյանը, Լիաննա Նիկողոսյանը եւ Մինա Սասերյանը։ Ներկայացումը կամերային ձևաչափով է, բեմում են եւ դերասանները, եւ հանդիսատեսը։ Հանդիսատեսը կլինի շատ մոտ դերասաններին, քանի որ այստեղ մեր շատ կարևոր էր, որ դերասանների աչքերը, հա, նույնիսկ տեսնի հանդիսատեսը, շնչառությունը զգա, որովհետեւ դա հենց այս թեմայի մասին խոսելու ամենաճիշտ ձևն է, որովհետև ապրելու մասին, կյանքի մասին, այդպես հարցերի մասին դու պետք է խոսես շատ սենց դույով, հա, ու շատ մոտ տարածությունից, դրա համար ընտրեցինք այս կամերային տարբերակը, բայց իհարկե ներկայացումը նաև հարուստ է շատ սենց վիզուալ էֆեկտներով։ Առաջին ներկայացումը Երևանի Հովհաննես Թումանյանի անվան պետական տիկնիկային թատրոնում սեպտեմբերի 21-ին էր, ինչպես այդ օրվա, այնպես էլ սեպտեմբերի 22-ին ներկայացման տոմսերը կայծակնային արագությամբ են սպառվել, բայց ներկայացում դիտել դեռ կհասցնեք, նոյեմբերին անպայման ևս 3 ներկայացում է լինելու։ Աննա Գրիգորյան, Արման Ալոյան, Հայկ Խաչատրյան։ Դե ինչ, շնորհավորում ենք մեր գործընկերներին, մեր Ներսեսին Ավետիսյան եւ բոլոր թիմին ու անձնակազմին, ովքեր որ աշխատել են եւ շարունակում են աշխատել, եւ հորդորում ենք բոլորիդ գնալ եւ դիտել այս ներկայացումը։ Այո, շնորհավոր ենք եւ նրանց մաղթենք նոր-նոր ներկայացումներ, որոնցով կարող են իրենց հանդիսատեսին իհարկե գոհացնել։ Այո։ Աթինե, մինչ այս խոսում ենք, որ այսօր պաստայի համաշխարհային օրն է։ Եվ այսպես, ելհերոս դիտողներ, ձեզ համար հավաքել ենք փոքրիկ հետաքրքիր տեղեկատվություն, որը համոզված եմ, չգիտեք։ Եվ այսպես, ուրեմն պաստա բարը ինքնին ասոցացվում է Իտալիայի հետ, սակայն շատ քչերն են տեղյակ, որ այն ծագումով այնքան էլ իտալական ուտես չէ։ Իսկ թե որ երկրին է պաստան պատկանում, դա ոչ ոք չի կարող ասել։ Ասում են, Քրիստոսից հետո մի քանի հազարամյակ առաջ պաստան լայն կիրառում է ստացել Չինաստանում, իսկ արաբները Քրիստոսից առաջ 5-րդ դարում հմտորեն պատրաստում էին պաստայի մի քանի տեսակներ։ Վերածննդի դարաշրջանում հարուստ իտալացիները պաստան օգտագործում էին շաքարավազի եւ այլ հավելումների հետ, մինչդեռ աղքատները բանջարեղենի եւ սխտորի հետ։ Եվ այսպես, ով է հայտնաբերել պաստան։ Որքան էլ զարմանալի է, հայտնի չէ թե ով է պաստան հայտնաբերել, սակայն առաջին հիշատակումները եղել են դեռ առաջին դարում, հայտնի հռոմեացի խոհարար Ապիկուսի խոհարարական գրքում։ Ինչու պաստա։ Պաստա բառը առաջացել է իտալերեն պաստաբառից, որը նշանակում է խմոր, սակայն այս բառի ցակումը գալիս է ավելի վաղ ժամանակներից, հին Հունաստանից, եւ նշանակում է աղ դրած։ Որքան է պաստան, որքան է պաստա արտադրվում, սա իսկապես շատ հետաքրքիր մի փաստ է, օրինակ կարող ես գուշակել որքան։
Ասա, 3 միլիոն տոննա, չգուշակ։ 3 միլիոն տոննա պաստա։ Իդեպ, պաստան բարձրացնում է տրամադրությունը։ Եվ իմիջայլը տեսաք գրված էր, որ սերոտոնին հորմոնի քանակն արյան մեջ բարձրացնում է։ Այնպես որ կերեք պաստա եւ ժպտացեք։ Սպագետի։ Սա պաստայի ամենատարածված տեսակներից մեկն է, եւ սպագետի բառը իտալերեն նշանակում է նուրբ թելեր։ Ահա թե ինչպես են իտալացիները բնութագրում սպագետին։ Նուրբ թելեր, դե ինքնին արդեն պաստան էլ, բայց աղդրած, տես տարբերությունը, սպագետին նուրբ թելեր, իսկ պաստան աղդրած։ Իսկ այսօր մենք պատրաստելու ենք։ Ինչպես նշեցինք քիչ առաջ, անպայման կպատրաստենք եւ կպատրաստենք արդեն մեր գործընկերների առաջարկած լապշայ սպագետի տարբերակը։ Իմիջայլոց ասեմ, այդպիսի վիճաբանություններ ընդհանրապես աշխարհում շատ կա, չգիտես վեճ անվանես, թե ինչ որ քաղցր խոհանոցային այսպես մրցակցություն անվանես, մշտապես որոշակի ուտեստներ կան, որոնք չես կարողանում քիսել։ Մեկ այլ ազգ ասում է՝ իմ հորինացն է, մյուսը ասում է՝ չէ, մերն է, մենք ենք հիմքը դրել, այն մյուսը ասում է, եւ շատ կա այսպիսի խոսակցություններ, այո, որ գնում ես հին, ինչպես ես անցյալ անգամ նշեցի, ամենա աշխարհում առաջին բաղադրատոմսը թղթի վրա հանձնված հայտնաբերվել է Բաբելոնում։ Հետո հին Չինաստանում, հին Եգիպտոսում։ Այնպես որ չես կարող իմանաս, բնականաբար շատ հետ ես գնում, շատ հետաքրքիր, ուրեմն նյութեր ես պեղում, հասկանում ես, որ իսկապես խոհարարական արվեստը շատ-շատ հնուց եկած արվեստ է, եւ տարբեր ազգեր յուրովի են ներկայացրել յուրաքանչյուր ուտեստ, ու հետո էլ այսպես հերթականության փոխանցվելով դարձել է, մեկ ասում է իմն է, մյուսը ասում է իմն է, դա էական չեք, էականը նա է, որ մենք ունենք համեղ ուտելիքներ, համեղ պատրաստումներ, դա է կարևորը։ Այո, սկսենք ամենաառաջինից։ Եվ մենք էլ ներկայացնենք մեր համեղ մթերքները եւ շարունակենք գանք հասնենք ամենակարևորին, մեր օրվա պատրաստումին։ Այո, Mr. AL ընկերությունը ներկայացնում է Sense Soy, Lavka, Yasna, Solnishka, Mistral ապրանքանիշերը, որոնք մենք մշտապես օգտագործում ենք, առավոտը սկսում ենք մեր շատ սիրելի Ясно солнышко апранканиши ներ վարսակի փաթիներով, այո, վարսակի փաթիներով, որոնք ունեն մի քանի տարբերակ, այսինքն ընդամենը 3 րոպեում արագ պատրաստվող, որը մենք հիմնականում օգտագործում ենք, եւ նաեւ շատ տարբերակներ կան, ֆիտնես տարբերակ կա, այսինքն այն մարդիկ, ովքեր որ այո, իրենց սննդակարգին հետևում են, կարող են այդ տարբերակները գնել, այնպես որ մենք մշտապես օգտագործում ենք եւ մշտապես գոհ ենք լինում։ Չենք մոռանում նաև այո, լավկա ապրանքանիշի մասին, որը Ադվինեի առանձին խոհանոցային հատվածն է, համերի աշխարհ, տարատեսակ, ուրեմն համեմունքներ է առաջարկում լավկան, եւ Ադվինեն էլ դրանք մշտապես օգտագործում է մեր յուրաքանչյուր ուտեստի մեջ։ Սենսոյի ապրանքանիշը տարբերվում է իր սոյայի սոուսներով, տարբեր քացախներով, քաղցր, կծու, թթու, ինչպես նաև լապշայի տարբերակները, ֆունչոսաները, որոնք պատրաստվում են եւ տաք, եւ սառը վիճակում։ Իսկապես դրանք էլ շատ արագ եւ հեշտ պատրաստվող են, եթե ժամանակ չունեք, ուղղակի հեռացրած ջուր ավելացնում եք ֆունչոսայի վրա եւ արագ աղցան է պատրաստվում, եւ թեթեւ ամենակարևորը։ Եվ այսօր ես քեզ ընդհատելով կասեմ, որ այսօր կպատրաստենք լապշայի տարբերակ, ոչ թե պաստա կամ սպագետի, այսօր կպատրաստենք սենսոյի առաջարկած այս լապշայի տարբերակը, որպես հավելում այսօրվա մեր ուտեստի, որը շատ էլի հետաքրքիր է եւ համեղ, այնպես որ դուք էլ կարող եք բերել եւ ճաշակել այս համեղ լապշաները, եւ իհարկե ինքը ունի սոյայի սոուսներ, բրնձի քացախ, կետչուպներ, քաղցր, կծու եւ այլն, եւ չենք մոռանում Միստրել հատիկեղենը, տարատեսակ, նորից Ադրինե լայմ բրնձի տեսականի, այնտեղ կա ժասմինի, բույրով այնտեղ կա միքս սպիտակ եւ սև բրնձի եւ կա կարմիր բրինձ, այնպես որ լայն տարբերակ, բասմաթի տարբերակը իմ ամենասիրած տարբերակը, հնդկաձավար կա, շատ-շատ հատիկեղեն կա, եւ ամենակարևորը մենք ունենք շականակագույն, շաքարավազ եւ շաքարի կտորներ։ Իմիջայլոց ես այսօր համարցակվեցի տուփը բացել եւ լցնել մեր գեղեցիկ ամանի մեջ, որպիսի մեր հերոստատիտողի համար տեսանելի լինի այս ամենաօրգանիկ շաքարավազը, ես ստուփն էլ կբերեմ, որպիսի հերոստատիտողը ծանոթանա այս ապրանքանիշի հետ,
Այսպես, ու տեսեք որքան գեղեցիկ է, սա շատ հարմար է, օրինակ մարդիկ կան, թե ես սիրում են շաքարի ու ընկերակցությամբ ըմպել, այնպես որ այս շաքարը շատ-շատ տեղին կլինի։ Եվ անցնենք մեր ամենագլխավոր գործընկերոջը, մեր հավատարիմ գործընկերոջը, որովհետև նրանք մշտապես մեզ խոհանոցում օգնում են էլի, կոկո ապրանքանիշի հավքիտները, որոնք մշտապես թարմ են, սննդարար եւ առողջարար, դուք էլ ձեր նախաճաշը սկսեք առողջ սնունդով, ձեռք բերեք կոկո հավքիտներ եւ համեղ-համեղ սնվեք, առավոտյան շատ կարեւոր է նախաճաշը, մենք հետեւում ենք այդ օրինակին, նույնն էլ ձեզ ենք խորհուրդ տալիս։ Կոկո, ճիշտ ընտրությունը քո։ Այնպես որ ճիշտ ընտրեք ձեր սնունդը եւ ինչպես Ադրինեն նշեց, անպայման առավոտները պիտի սկսել առողջ սնունդով։ Այո, այո, մեր օրգանիզմը դրա պահանջը շատ ունի։ Կարող եմ այստեղ տեղափոխել։ Այո, տեղանորից։ Եվ ուզում եմ հասկանալ, թե այսօր ինչ ենք պատրաստելու։ Այո, եւ անցնենք արդեն օրվա բաղադրատոմսին։ Սիրելիներս, այսօր կպատրաստենք տաք ուտեստ, քանի որ շաբաթվա սկիզբն է, կարելի է արդեն սկսել էլի հագեցնող ուտեստներից, որովհետեւ ամբողջ շաբաթվա ընթացքում մեզ հագեցնող սնունդ շատ անհրաժեշտ է, որպեսզի մենք աշխատանքից գանք, լավ սնվենք, հանգստանանք, միս օրվա համար արդեն էներգիա ունենանք։ Հիմա ես մի փոքր առաջ եմ ընկել, սիրելիներս, այսօրվա տաք ուտեստի համար մեզ անհրաժեշտ է աղացած միս, որը քանի որ ինձ մոտ սառեցված տարբերակով էր, ես սառցախցիկում ունեի միս, այ արդեն դրել եմ, որպեսզի ինքը գոլորշու միջոցով հալչի, եւ արդեն կարծում եմ հալչել է, ավարտին է հասել, միայն մնում է այստեղ ավելացնել աղացած սող, կամ աղացած սող, կամ մանր կտրատված սող, ես իմ տարբերակում ունեմ մանր կտրատված սող, սխտոր եմ ավելացնելու, ահա այստեղ ունեմ սխտոր, եւ կանաչ պղպեղ եմ ավելացնելու, սիրելիներս, եւ այստեղ ունենք կարտոֆիլ գազար, որոնք պետք է տապակենք, ահա կլոր են կտրատելու, երկար են կտրատելու, քերելու են, ոչ, մանր են կտրատելու, քարակուսիներով ենք կտրատելու, տապակելու ենք, որովհետեւ այս ամբողջը պետք է միքսանենք մեր համապատասխան տարայի մեջ, որը նախատեսված է ջեռոցի համար, վրան վերջում ավելացնենք պանիրը եւ տեղափոխենք ջեռոց, այսինքն ջեռեփուկ ենք պատրաստելու, այո, ջեռեփուկ, այո, եւ կողքին անպայման կպատրաստենք այս հետաքրքիր լապշաները, սենսոյի առաջարկած լապշան կպատրաստենք։ Ես ասեմ, որ այստեղ օգտագործելու ենք նաև լավկա ապրանքանիշի համեմունքներից, բազմազան տեսականի ունի այն, ես անպայման կօգտագործեմ եւ ընթացքում կներկայացնեմ, թե ինչ համեմունքներ, եւ տոմատի մածուկ ենք նաև օգտագործելու։ Կանաչին, այստեղ ունեմ սամիտ, ունեմ համեմ, կանաչին ձեր նախընտրությամբ կարող եք թողնել կամ ամենավերջում օգտագործել, կամ կարող ենք մսի խճողակի մեջ օգտագործել, ինչպես ձեզ հարմար կլինի, ես էլ կնայեմ ընթացքը ինչպես ինձ կթելադրի, հենց այդպես էլ կանեմ։ Այո, իսկ այս բաղադրատոմսը կարող եք գտնել մեր Facebook-յան եւ Instagram-յան էջերում, ես այս ընթացքում ամբողջը տեսանկարահանեմ, որպեսզի տեղադրեմ մեր Facebook-յան եւ Instagram-յան էջերում, այդ տարբերակը էլ ավելի հեշտ է լինում, որովհետեւ մարդու աչքը սովոր է, այո, տեսանելին, ավելի լավ է ընկալում, իհարկե, հեշտ եւ արագ։ Իրավացի ես։ Եվ իմիջայլոց մի բան էլ եմ ուզում հավելել, կարելի է նաեւ հավքիթ խաշել եւ կողքին մատուցել, շատ համահունչ կլինի, շատ ավելի հագեցնող եւ համեղ ճաշ կստանանք, մենք ճաշի տարբերակ, այսինքն ճաշի ժամին երևի թե ժամը 2-ին շատ լավ կլինի այս ուտեստը ճաշակել։ Ընթրիքի համար կասեմ, որ մի փոքր մի գուցե ծանրամարս կարող է լինել, քանի որ այստեղ ունենք աղացած միս, երեկոյան կարելի ավելի թեթև սնվել։ Այսպես են լանչի տարբերակ ենք համարում։ Ավելի, այո, լանչի տարբերակ ենք համարում, որովհետև այդ ժամին այնուամենայնիվ պետք է շատ լավ սնվել, չնայած որ պետք է անպայման նախաճաշել, դա կապչունի ճաշի է։ Այո, մենք այս ընթացքում անպայման նախաճաշելու ենք յաստեսօլնիշ կապրանքանիշի կողմից ներկայացվող, ուրեմն վարսակի փաթիլներով, այնպես որ այս պահին Հելենն էլ է սպասում ես, որպեսզի մենք, ես մեկ բառով ասեմ, քանի որ աղացած միսը արդեն հալչել է, տապակվել
է այսպես ասած, ես կավելացնեմ կանաչ պղպեղը, սոխը, հետո համեմունքները եւ այսպես հերթականությամբ կգնանք։ Կարտոֆիլը եւ գազարը քիչ ավելի ուշ սկսեմ տապակել։ Շատ լավ, հիմա այսինքն ես քեզ ինչով կարող եմ օգնել, ինչից կարող ենք սկսել։ Դու կարող ես ինչ-որ բան կտրատել, եթե քեզ հարմար է։ Այո, ինչից սկսեմ, գուցե կանաչից։ Ինչ որ քո սրտով է։ Գիտես ինչ, քանի որ պետք է կարտոֆիլը եւ գազարը այնուամենայնիվ շատ են, պետք է հասցնենք նաեւ տապակել, սկսենք կարտոֆիլից։ Ուղղակի մեծ դանակը վերցնել։ Օ, սա պատմական դանակ է իրականում։ Իմիջայլաց։ Ուղղակի փոքր քարակուսիներով է սկսել։ Ուղղակի այսպես, մեջտեղից եւ այսպես։ Ոչ, մեկ կեսել արա, 4 մասի բաժանի։ Այսպես։ Երկարությամբ։ Ահա, երկարությամբ։ Այո, այսինքն ավելի հանգիստ կլինի։ Այո։ Այո, այդը փոքրիկ քարակուսիների վերած։ Ահա, աղջիկս դասերը սովորում է։ Կարճ եւ կոնկրետ, սա համարում ենք ջեռեփուկ։ Այո, ջեռեփուկ։ Բայց մինչ այս ընթացքում մենք կտրատենք, միստել արդեն կեպվի, առաջարկում այս պայն դիտենք գովազ, որից հետո վերադառնանք եւ շարունակենք առաջին ծրագիրը։ Դե ինչ եւս մեկ անգամ բարի առավոտ, առաջին ծրագիրը շարունակում է իր ընթացքը։ Եկել եմ խոհանոցային հատված տեսնելու, թե Ադրինեն ինչ է ստեղ արել։ Ինչ է արել Ադրինեն։ Բարի առավոտ, սիրելի հեռուստատեսող սիրելիներս, ես այսօր պատրաստում եմ շատ համեղ տաքու տեստ։ Առաջարկը ձեզ արդեն արել եմ, եթե հետևել եք բաղադրատոմսին արդեն ծանոթ եք, եթե ոչ եւս մեկ անգամ կկրկնեմ, թե ինչ ենք պատրաստում։ Այսօր պատրաստում ենք շատ համեղ աղացած մսով, գազարով եւ կարտոֆիլով պատրաստված ջեռեփուկ, որի վրա լցնելու ենք էլի վերջում քերած պանիր եւ այդպես եփենք իրեն։ Այստեղ ինչ եմ արել, աղացած միսը արդեն տապակվել է, ավելացրել եմ այստեղ սոխ եւ կանաչ պղպեղ, ինչպես նաեւ սխտոր, մի փոքրիկ սխտոր։ Ահա տապակված վիճակը, հիմա պետք է ավելացնենք համեմունքները։ Ես շտապեցի, քրքումը ավելացրեցի, բայց պետք է շարունակություն ունի, դեռ պետք է համեղ համեմունքներ ավելացնենք։ Բայց մի հարց ունեմ քեզ, դու ավելացրել ես սխտորը, հենց թարմ սխտորը։ Իսկ եթե չունես սխտոր ձեռքի տակ, փոշին հնարավոր է։ Իհարկե հնարավոր է։ Փոխարինեք փոշիով։ Փոխարինեք փոշիով։ Հիմա ավելացնում ենք նաև սև պղպեղ, կարմիր պղպեղ։ Մինչ Ադրինեն ավելացնի, ես ցանկանում եմ նշել, որ մեր բաղադրատոմսը, եթե չեք հասցրել գրի առնել, կարող եք գտնել մեր Facebook-յան եւ Instagram-յան էջերում հայատար հավաքելով առաջին ծրագիր Facebook-յան հարթակում, իսկ Instagram-յան էջում արդեն լատինատար առաջին ծրագիր։ Հենց այս ընթացքում մենք Հելենի հետ հոլովակենք արագ պատրաստում ձեզ համար, որպեսզի ավելի հարամաչելի լինի այս տարբերակը ու տեստի ձեզ համար։ Այո, եւ նշեմ, սիրելիներս, հիմա ինչ եմ օգտագործելու։ Օգտագործելու եմ աղացած մսի հետ անպայման, մշտապես ես օգտագործում եմ դարչին։ Այս պարագայում էլ դարչին կօգտագործենք, ինչու համար, պատճառը ընդամենը, որ կոտրենք, ուրեմն այդ մսի աղացած միսը ունի յուրահատուկ բույր եւ համ, դարչինը կոտրում է այն։ Դարչին եւ կարի, սա լավկայի առաջարկած դարչինն է, դարչինը ես քիչ առաջ ավելացրեցի կարին, այո, կարիել ենք այստեղ ավելացնում եւ իհարկե դարչին։ Դարչինը կոտրում է մսի համը եւ ավելի հաճելի է լինում ճաշակելը, որովհետեւ ասում եմ, աղացած մի փոքր աղացած միսը ծանրամարս է եւ ունի մի յուրահատուկ բույր, չգիտեմ, ես գոնե այդպես եմ զգում։ Ադրինե, գուցե ես արդեն քեզ ինչ-որ չափով օգնեմ եւ բացեմ կարող ես այո բացել, որպեսզի մոտիկից ավելի մոտիկից հեռուստադիտողը տեսնի, բայց մի փոքր ավելի ուշ իրեն կխաշենք, որովհետև շատ արագ է պատրաստվում։ Ունեմ քեզ այս լապշան, այստեղ 4 հատ է, մեզ 4-ն էլ հարկավոր է։ Կարծում եմ 3 հատ էլ կարող ենք անել, չնայած չգիտեմ, դուք ընտրեք, դուք որոշեք, 4-ն անենք թե ավելի քիչ։ Դե մեր անձնակազմը շատ մեծ է, սիրելի հեռուստատեսողներ, եւ հենց այս պահին էլ կադրը դուրս շատ մարդիկ են աշխատում, որպեսզի մեր եթերը լինի անխափան, այնպես որ քանի որ ենք առավոտ, շատ վաղ առավոտից են տանջվում աշխատում, որպեսզի ձեր եթերներն էլ լինեն էլ ավելի հաճելի, հետաքրքիր, այնպես որ ես կարծեմ 4 հատ բավական է նրանց։ Շատ լավ, մենք կպատրաստենք ամբողջությամբ։ Ահա, սիրելիներ, ես այստեղ ավելացրեցի նաև
կարմիր պղպեղը եւ սև պղպեղը։ Ուրեմն հիշում եք, ավելացրեցինք կարի, ավելացրեցինք դարչին, կարմիր պղպեղ, սև պղպեղ, լավ կապրանքանիշի մեր համեմունքներից։ Եվ իհարկե ես մի փոքր այնտեղ քրքում էլ էի ավելացրել։ Այսպես չմոռանանք աղի մասին, մի փոքր աղ կանեք։ Միսը առհասարակ մեր սննդակարգում շատ կարևոր դերակատարություն ունի։ Ահա, չնայած մի բան էլ հիշեմ, կարել է այստեղ սոյայի սոուս ավելացնես եւ ոչ թե աղ։ Մենք էլի ունենք սենսոյի ապրանքանիշի սոյայի սոուսները, որոնք շատ-շատ համեղ են եւ կարող են հանգիստ փոխարինել աղին։ Այնպես որ որքան ենք ավելացնելու։ Ավելացնենք 3 ճաշի գտալ։ 3 ճաշի գտալ սենսոյի ապրանքանիշի սենսոյի սոյայի սոուսն ենք ավելացնելու։ Եվ սոյայի սոուսները շատ բազմազան են տեսականին, այնտեղ կա թունդը, այնտեղ կա թեթև, այնտեղ կա։ Այո, շատ-շատ են։ Շատ ավելի աղին եւ կա ոչ այնքան աղին, այնպես որ տարբերակները բազմազան։ Դե արդեն ըստ քիմքի համի, ով ինչպես որ սիրում է եւ հաճելի է իրեն։ Այստեղ նաև ունենք բրնձի, ուրեմն, սոուսը նույնպես, առաջարկում ենք բրնձի քացախ։ Այո, բրնձի քացախը, որը ադինեն եւս օգտագործում է տարատեսակ աղցանների մեջ, ուտեստների մեջ, եւ առհասարակ սենսոյի ապրանքանիշը առանձնանում է լապշաների տարբերակներով, ինչպես նաև ֆունչոզաներով։ Դե ադինեն օգտագործեց այս պահին սոյայի սոուսը սենսոյի ապրանքանիշի։ Այնպես որ օգտագործեք եւ չեք փոշմանի։ Ես հիմա կանաչու մի մասը կավելացնեմ նաեւ խճողակի մեջ, մյուս մասը կթողնենք զարդարելու համար։ Գոնե էստեղ խառնեմ, Ադրինե։ Էստեղ գիտես, ես ինչու՞ չեմ առաջարկում դու խառնես, որովհետեւ ամենաթեժ ու վտանգավոր հատվածն է, մտածում եմ։ Այո, սա մենք էստեղ սիրելիներ ստապակում ենք կարտոֆիլը եւ գազարը, որից հետո քիչ ավելուշ այս ամբողջը կմիքսենք, կհավաքենք պանիրը վրան կլցնենք, կտեղափոխենք ջեռոց։ Մեզ շատ քիչ գործ է մնացել անել, բայց դուք մնացեք մեզ հետ, որովհետև այնուամենայնիվ պետք է ընթացքը տեսնեք եւ իհարկե ամփոփումը։ Իսկ այս անգերը մեզ հուշում են, որ պիտի տեղափոխենք այսօր լրատվական ծանոթանանք թայմլերահոսին, վերադառնանք եւ շարունակենք առաջին ծրագիրը։ Դե ինչ, առաջին ծրագիրը շարունակում է իր ընթացքը եւ ես խոհանոցում եմ այստեղ, ամեն բան կարծես ավարտին է մոտենում, բայց իմացա, որ դեռ անելիքներ ունենք, ինչ ունենք։ Իհարկե, Հելեն ջան, ես էլ եւս մեկ անգամ ողջունեմ մեր հեռուստադիտողին, ասեմ սիրելիներս, արդեն ավարտին է մոտենում մեր պատրաստման եղանակը, ամփոփման փուլն է։ Ահա այստեղ ունենք այս տարայի մեջ մեր տապակված կարտոֆիլը եւ գազարը, որը համեմել է ելի աղով, սև պղպեղով, մի փոքր էլ կարմիր պղպեղով, լավ կապրանքանիշի համեմունքներն էի օգտագործել։ Հիմա պետք է այստեղ լցնենք մեր խճողակը, աղացած մսով պատրաստված։ Սիրելիներս, ամենավերջում ավելացրեցի նաև մի փոքր տոմատի մածուկ։ Եվս մեկ անգամ կրկնեմ, այստեղ մենք ունենք աղացած միս, կարմիր ներեղություն եմ խնդրում, կանաչ պղպեղ ունենք, թարմ, եւ ունենք սող սխտոր, տապակեցինք, հետո ավելացնեցինք կարմիր պղպեղը, սև պղպեղը, քրքումը, դարչինը եւ կարին։ Ահա, այսպես կանաչեղենից այստեղ ունենք սամիթ եւ համեմ, որը մի մասը ավելացրեցի խճողակի մեջ, մյուս մասը արդեն կարող ենք վերջում որպես զարդարանք ավելացնել։ Հիմա խճողակը լցնում ենք կարտոֆիլի եւ գազարի վրա։ Այնքան նուք հաստատվել, կարծես բլուղ լինի մարածված։ Իսկապես իրավացի ես, երևի թե երկար տապակվելուց այսպես է եղավ։ Ահա, այսպես հերթականությամբ պետք է զգուշությամբ հարթեցնենք, լցնենք, հարթեցնենք եւ վրան ավելացնենք իհարկե պանիրը։ Իսկ ընթացքում, այս ընթացքում, քանի որ լապշան շատ արագ է եփվում, ես արդեն ջուրը եռացրել եմ, լապշան էլ կավելացնենք, ամենավերջում կողքին կմատուցենք։ Իսկ լապշան մեզ մոտ սենսոյի ապրանքանիշի լապշան է, որը մենք արդեն շատ-շատ հաճախակի պատրաստում ենք, օգտագործում ենք եւ իհարկե վայելում ենք։
Ինչը ձեզ են խորուրդ տալիս։ Ահա, միսը համեցինք սոյայի սոուսով, ճիշտ եմ։ Ճիշտ է, սիրավացի դու ընտրեցիր սոյայի սոուսի տարբերակը, որը կրկին սենսոյա պրանքանիշն է ներկայացնում, եւ ուզում եմ տեղեկացնել, որ սոյայի սոուսը մեծականակ վիտամինների պաշար է պարունակում, այդ թվում ֆոսֆոր, երկաթ, B խմբի վիտամիններ եւ մի շարք կարեւոր ամինաթթուներ։ Եվ շատ դիետոլոգներ խորհուրդ են տալիս, ինչպես եւ դու առեցիր, աղը փոխարինել սոյայի սոուսով, որովհետեւ այն ունի շատ քիչ կալորիականություն եւ ընդհանրապես վնաս չի հարուցում առողջությանը։ Այն նաև շատ լավ օրգանիզմից դուրս է բերում ավելորդ կուտակված հեղուկը եւ ունի հակաօքսիդանտ հատկություն, ինչը որ շատ կարեւոր է եւ որի օգտագործումը հատկապես ներկայիս վիրուսային պայմաններում շատ պիտանի է։ Շատ-շատ կարեւոր է, այո։ Մենք պանրով տեղափոխելու ենք ջեռոցներ ուտեստը։ Այո, պանրով կտեղափոխենք ջեռոցը, պանիրը ամբողջությամբ, քանի որ այս մաթերքները եփված են։ Ահա։ Ես կարծում եմ, շատ երկար մենք չենք պահելու նրան ջեռոցում։ Քանի րոպե։ Այո, մի քանի րոպե, 7-8 րոպե պահելուց հետո կարծում եմ ամբողջովին, հենց հիմա մյուս մասն էլ քերիչով կանցկացնենք, կլցնենք մեր խճողակի վրա, այո, մի 7-8 րոպեից ամբողջությամբ այն պատրաստ կլինի։ Ես ինձ թվում է, որ արդեն կարմիր շերտ ունենա այդ պանիրը, հալչի եւ կարմիր շերտ։ Այո, հենց հալչի, այո, մի փոքր կարմրաթուշիկ դառնա, մենք կհանենք իրեն ջեռոցից եւ արդեն ամեն բան պատրաստ կլինի։ Վրան կարող ենք հիմա լցնել կանաչի, կարող ենք թողնել ամենավերջում։ Օ, կարմ տարբերակով օգտագործենք, որտեղ մեջը արդեն ունենք մենք եփած տարբերակը։ Բարի, ինչպես կասես։ Ես կարաչարկեմ, որ դու լապշաները լցնես։ Ահա, մեր ջրի մեջ, աղաջրի մեջ։ Մենք ոչնչ օգտագործել, ճիշտ է։ Այո, կարող ենք։ Շատ լավ, ես հիմա առանձնացնեմ այդ դեպքում։ Եվ կուզեմ, որ մոտիկից ցույց տաս մեր հերոսադիտողներ տեսնի, որքան գեղեցիկ գույն ունի լապշան։ Եվ ինչ գեղեցիկ տեսք ունի ընդհանրապես։ Այսպես ցույցադրենք, նոր տեղափոխենք սպիտակ ու այսպես բարակ, հատ-հատ, իսկապես եւ գույնն է գեղեցիկ եւ դիզայնը։ Այո, եւ մենք տեղափոխում ենք աղաջրի մեջ։ Ահա։ Երևի թե 5 րոպեից այն պատրաստ կլինի, 5-ից 7 րոպե ամբողջությամբ պատրաստ կլինի։ Ահա, այսպես ես էլ պանիրը լցնեմ խճողակի վրա, տեղափոխեմ ջեռոց։ Կարծես զանազան բաղադրիչներով է ուտեստը, բայց միևնույն է, արագ պատրաստվող տարբերակ է ընտրել, ինչպես միշտ։ Այո, իսկապես շատ արագ պատրաստվող է, սա մի քանի րոպեում, 15-ից 20 րոպեում մենք այս ուտեստը կարող ենք հանգիստ պատրաստել եւ վայելել։ Էլի լանչի համար շատ հարմար է։ Նույնիսկ եթե աշխատանքից վերադառնում ենք ու այնպես մտածում ենք, որ ոչ մի բան չկա ուտելու, այս համապատասխան բաղադրիչները ձեռքի տակ կա, շատ արագ կարող ենք ստանալ այս ուտեստը։ Ահա այսպիսի տեսք ունի, սիրելիներ, տեղափոխում եմ ջեռոց։ Իսկ այս ընթացքում ես ուզում եմ ներկայացնել մեր գործընկերոջը՝ կոկո պրոդուկտի հավքիթներին, որոնք մշտապես թարմ են, սննդարար եւ առողջարար։ Դրանք կարող եք գտնել լավագույն խանութներում եւ մարկետներում։ Կոկոն շատ կարճ ժամանակահատվածում մեծ ճանաչում եւ համբավ է ձեռք բերել իր դիզայնով, գեղեցիկ փաթեթավորմամբ, որակով եւ սննդարարությամբ։ Կոկոն ի դեպ ունի նորություններ իր սպառողների համար, այնպես որ մշտապես հետեւեք կոկոին եւ իհարկե օգտվեք կոկո պրոդուկտի հավքիթներից։ Կոկո, ճիշտ ընտրությունը քո, իրենց կարգախոսն է։ Եվ ես, ինչպես խոսք տվեցի, որ կարելի է այս ուտեստի կողքին մատուցել նաև խաշված հավքիթ, անպայման հիմա երկու հավքիթ կխաշեմ եւ դիզայնի, այսպես ասած, դիզայներական մոտեցում ցույց կտանք, թե համը կապահովի բնականաբար հավելում կլինի մեր ուտեստին, թե արդեն շատ գեղեցիկ տեսք կունենա։ Շատ լավ, ուրեմն երկու հավքիթ էլ ձևավորման համար ենք պատրաստել։ Այո, անպայման կպատրաստենք։ Ես սա տեղափոխում այստեղ։ Կարծես մենք այս պահին դեռևս անելիք չունենք, այո։ Այո, համարյա թե խոհանոցում աշխատանքը ավարտվել է, մեր ուտեստը եփվում է ջեռոցում, լապշան մի քանի րոպեից արդեն պատրաստ կլինի, հավքիթի եփվելն էլ դե գիտեք, մի քանի րոպեների հարց է, այնպես որ քիչ ավելի ուշ երևի թե ամփոփումը կտեսնենք սիրելիներս, բայց գրի առեք բաղադրատոմսը, եթե չեք հասցրել, ապա մեր էջերին հետևեք եւ անպայման անիտեղ կգտնեք օրվա բաղադրատոմսը։ Այո, իսկ այս պահին եկեք դիտանք գովազ, այնուհետև տեղափոխվենք հյուրասրահ, դիմավորենք մեր հյուրին։
Դե ինչ, մեր ծրագիրը արդեն իսկ իր ամփոփման փուլում է, ես կրկին խոհանոցում եմ, որ փուլում է հասել մեր պատրաստման ընթացքը։ Ջեռեփուկը արդեն համարյա թե ես քիչ առաջ նայեցի, կարմրաթուր շիկ է դարձել, եփվել է, ամեն բան պատրաստ է, շատ շուտով կհանեմ ես այն ջեռոցից։ Այստեղ եփվել է մեր լապշան, սենսոյ ապրանքանիշի, շատ-շատ համեղ լապշան, ես ուզում եմ տեղափոխել այս ամանի մեջ պարզապես, որպեսզի տեսանելի լինի։ Ահա, այսպես հավատացեք, ջուր քամել էլ պետք չի, հենց այսպես իր պաստայի այս սոուսով կարելի է հենց այն ճաշակել։ Ընդհանրապես մի հավելում եմ անեմ, մի խուսափեք պաստայի հյութից, հեղուկից, որովհետև այն շատ համեղ է եւ համարյա թե բոլոր վիտամինները հենց հեղուկի մեջ են պարունակում, այնպես որ եթե որևիցե խճճողակ եք պատրաստում, կարող եք այդ հյութը օգտագործել այդ խճճողակի մեջ, հավատացնում եմ, որ շատ-շատ համեղ կլինի։ Շատերը մտածում են, չէ, այդ հյութը պետք է թափել, որովհետև կրախմալ օսլան լցվել է այդ հյութի մեջ եւ չի կարելի այն օգտագործել, ոչ սիրելիներս։ Հենց շատ լավ էլ կարելի է օգտագործել։ Ահա այսպես, ես մի փոքր բուսայուղով կպատեմ այն, որպեսզի հենց այսպես փայլուն տեսքը պահպանենք եւ իհարկե որ կպչունությունը ապահովենք, այսինքն ոչ կպչուն վիճակը ապահովենք, ավելի ճիշտ։ Որովհետեւ եթե բուսայուղ չանենք, այդ օսլայից կարող է նա դառնալ կպչուն, այո։ Հատկապես եթե մի փոքր սառչում է, արդեն կպչունան դառնում իսկապես։ Այսպես կխառնենք եւ նշեմ, որ այստեղ ես հասցրեցի երկու հավքիթ խաշել, որը վերջում շատ գեղեցիկ կզարդարենք մեր ուտեստի վրա։ Իհարկե օգտագործեցինք կոկո ապրանքանիշի հավքիթները, որոնք մշտապես շատ թարմ են, սննդարար, առողջարար եւ մշտապես մեր սեղանին առկա է։ Ես ձեզ խորհուրդ եմ տալիս, որպես ինքներդ էլ ձեռք բերեք լավագույն մարկետներից այս հավքիթները եւ ձեր նախաճաշը սկսեք առողջ սնունդով։ Այո, ամենահեշտ պատրաստվող, բայց եւ ամենահագեցնող ու վիտամիններով հարուստ նախաճաշի տարբերակը հենց հավքիթով նախաճաշն է եւ իհարկե կոկո պրոդուկտի ներկայացրած հավքիթներով տարբերակ օգտագործեք։ Այո, ես ուզում եմ ջեռեփուկը հանել։ Ահա, պատրաստ է արդեն։ Այո։ Դա բեր տեսնենք ինչ ենք ստացել։ Պատրաստ է, այն էլ ոնց է պատրաստ։ Օգնեմ քեզ։ Չէ, սիրելիս, քանի որ շատ տաք է, ես ինքս կփորձեմ այն բերել։ Միայն երևի թե ջեռոցի դուռը պետք է փակել։ Շատ գեղեցիկ, կարմրաթուշիկ, օյ, ջեռեփուկ ստացվեց։ Քանի որ շատ տաք է, արի քիչ հետո մատուցենք։ Ես դեռ հավքիթները պետք է մաքրեմ։ Մի փոքր ավելի ուշ արդեն մատուցման ընթացքը կլինի։ Շատ բարի։ Իսկ այս պահին եկեք դիտենք տեսահոլովակ, որից հետո արդեն ամփոփենք մեր եթերը։ Դե ինչ պահն է եկել արդեն, որ պետք է մատուցենք մեր ուտեստը։ Ամեն բան այնքան գեղեցիկ է ստացվել, այնքան անուշ է բուրում եւ անհամբերեմ, թե երբ ենք ճաշակելու Ադրինը։ Հենց այս պահին ենք ճաշակելու, սիրելիս, որովհետեւ արդեն հասցրեցի որոշակի աշխատանքներ կատարել, կտրատել, նաեւ մեր համեղ շատ համեղ։ Կարծես լազանյա ստացվեց, այսպես որ առաջին հայացքից նայում ես, լազանյայի տեսք ունի։ Իրավացի ես, նման է շատ։ Մինչ ավելացնեք, արդեն ամանների մեջ, որպեսզի մատուցենք, ես ցանկանում եմ հեռուստադիտողներին նշել, որ այս բաղադրատոմսը կգտնեք մեր Facebook-յան եւ Instagram-յան էջերում, հայատար հավաքելով առաջին ծրագիր, իսկ Instagram-յան էջում արդեն լատինատար։ Բոլոր բաղադրատոմսերը եւ մեր լուսանկարները կարող եք գտնել հենց այնտեղ։ Իսկ ինչ վերաբերում է այն երկին, որը հենց ուզում ենք, ես կարծում եմ, որ Ներսեսը շատ իդեալական կերպով է ներկայացրել եւ ամեն կերպ արել է, որպեսզի զգացմունքային եւ էմոցիոնալ ստացվի երգը։ Այնպես որ շնորհակալ ենք մեր գործընկերոջ այդ երգի cover տարբերակը ներկայացնելու համար։ Եվ նաեւ գիտեք ինչ եմ ցանկանում նշել, որ այս կյանքը այնքան կարճ է։ Եկեք սիրենք իրար, հարգենք իրար, գնահատենք իրար եւ ամեն վարկյան ասենք, որ իրար շատ ենք սիրում եւ չթողնենք մեր խոսքերը հաջորդ օրվան։ Ինչ եք կարծում։ Դու իրավացի ես, բայց դու պետք է տեսնես, թե այստեղ ինչ
սիրուն տեսքի ապավել Ադրինեն։ Ես առաջարկում եմ լուսանկարես, որպեսզի մեր Facebook-յան եւ Instagram-յան էջերում տեղադրեմ։ Բայց այսպես քայլ առ քայլ ամեն անգամ ինչ որ նոր բան ավելացնելով կարծես վերջը չէր երևում, ես հաստատացանք այս շուքիղ տեսքը։ Անընդհատ ընթացքում հասկանում եմ, որ այս բանն էլ շատ էստեղ տեղին կլինի, այն բանն էլ տեղին կլինի, դրա համար վազվզելով, եթե հերոստատիտողը տեսավ, ես վազվում եմ այս կողմ այն կողմ, որպեսզի ապահովեի այս գեղեցկությունը։ Ահա այսպես կարող եք գնալ եւ վայելել։ Իսկ դու ես էլ գալիս եմ ձեզ մոտ։ Այո, անշուշտ։ Ահա։ Օհո։ Տես թե ինչ եմ բերում։ Զգույշ խնդրում եմ։ Ահա, դու լուսանկարել ես թե ես լուսանկարեմ։ Լուսանկարել եմ։ Շնորհակալ եմ շատ։ Հիմա ես պատառաքաղերն եմ մոտեցնեմ, որպեսզի կարողանանք մենք ցանկանում ենք մեր շնորհակալությունը հայտնել բոլոր հերոստատիտողներին, ովքեր որ առավոտը որոշել էին դիմավորել առաջին ծրագրի հետ։ Մենք շնորհակալ ենք ձեզ եւ շնորհակալ ենք ձեր յուրաքանչյուր դիտարկման համար։ Շնորհակալ ենք, որ հետեւում եք մեզ, առավոտը մեզ հետ եք դիմավորում եւ փորձում ենք անել այնպես, որպեսզի օրվա շարունակությունը լինի լավ ավելի բարձր տրամադրությամբ եւ գեղեցիկ։ Գործընկերներս միացան ինձ։ Մենք եկանք քեզ մոտ։ Ահա։ Ահա։ Օ, Ադրինե, սա իդեալական է։ Կարծում եմ շատ գեղեցիկ, հագեցնող։ Հագեցնող, վիտամիններով հարուստ, շատ-շատ, այսպես մեր օրգանիզմին անհրաժեշտ սնունդ է սա, սիրելիներս, դուք էլ փորձեք ձեր օրվա գոնե ճաշը հագեցնող պատրաստեք, որպիսի ամբողջ այդ էներգիան աշխատանքային ժամերին, որ մենք կորցնում ենք, կարողանանք վերականգնել գոնե հաջորդ օրվա համար։ Դե ինչ, իսկապես շնորհակալ ենք, որ այս երկու ժամ անցկացրիք մեզ հետ, որերիդ մաղթում ենք, որ օրվա շարունակությունը լինի նույնքան էներգազինող եւ օգտավետ, որքան եւ սկիզբներ առաջին ծրագրի հետ միասին։ Բոլորիդ շատ սիրում ենք եւ ասում ենք, որ լավ մնացեք, կհանդիպենք վաղը 9:50-ին ATV ուղիղ եթերում։